3-4 ժամ վլոգ եմ նկարում, առավոտվա ռուտինա, մի խոսքով նայ։ Օրը միշտ սկսում եմ այսենց մեծ 1.5 լիտրանոց շշով, ջրով, ջրդոնով անցնում եմ նախաճաշ պատրաստելու։ Այստեղ մի քիչ հաճա ու բաներ անեմ։ Նախաճաշին, ինչպես միշտ, ես ինձ համար կպատրաստեմ ձու, եփած կամ խաշած կամ կիսախաշ կամ ձվածեղ։ Մի խոսքով, տենց մի բան։ Այսպիսի կիսախաշած կամ թեյխաշ ձու եմ ստացել և կերել եմ սովորական սպիտակ հաց ու անցել եմ մազերիս առավոտվա խնամքին։ Վայ, ամեն օր նկատում եմ, որ այսենց փոքր մազիկներ են աճել ու անկեղծ, որովհետև ամեն ամիս բավականին մեծ գումարներ եմ ծախսում մազաթափություն կանգնեցնելու համար։ Ի դեպ, մազերի խնամքի հետ կապված մի քանի խորհրդով, ինֆորմացիայով կարող եմ ձեր հետ էլ կիսվել, եթե ուզում եք, կարող եք գրել կոմենտներում։ Խնամքից ու նախաճաշից հետո էլ անցնում եմ վիտամինների խմելուն։ Լիքը մարդ հարցրել է, թե ինչ եմ օգտագործում։ Բայց երեխեք ջան, այս բոլոր վիտամինները նշանակել է ինձ բժիշկը, հաշվի առնելով իմ անալիզների պատասխանները։ Մի խոսքով, հիշում եք, չէ՞, երեկ էլ նոր հեռախոս էի գնել։ Ու մի ամբողջ 2 ժամ տրամադրել եմ, որ ինֆորմացիա մի հեռախոսից մյուսը տեղափոխեմ։ Այդ ընթացքում էլ չեմ մոռացել սև դառը սուրճի ու մի կտոր շոկոլադի մասին։